Պարոն նախարար, ի՞նչ է կանելու, եթե երկնիշտ տնտեսական աճը չապահովեք մինչև տարվա վերջ, ի՞նչ է լինի։ Հրաժարական դան։ Լավ, գոհեք։ Ուղղակի ձեր պատասխանը ուզում եմ իմանալ։ Նաև օրինակ այստեղ հավաքված ցուցարարները ասում են, որ միտումնավոր է արվում, որ գյուղատնտեսության հետ էլի ամեն ինչ վատ լինի, տեղից արդեն վատ էր, երբ որ նախարարությունը փակվեց, և ամեն ինչ արվում է, որ ձեր խոսքը իրականանա, Թուրքիայում և Ադրբեջանում մեզ համար շուկա բացի և հակառակ ուղղությամբ։ Բայց ով այդպիսի բան ասել։ Ձեր նախարարության աշխատակիցները։ Ինչ եք մանիպուլյացիան։ Ով այդպիսի բան ասել։ Ոչ, դուք հիմա գնացեք նորից նայեք։ Գնացեք նորից նայեք։ Սխալ եք նայել ուրեմն։ Սխալ եք նայել։ Բայց ինչ եք ասել։ Սխալ եք նայել։ Ես ասել եմ, որ մեր տնտեսությունը պետքա ուժեղանա, որպեսզի հնարավորություն ունենա դիմագրավել այն ճնշումներին, որոնք կարող են առաջանալ, եթե երբևիցե սահմանները բացվեն։ Հիմա ինչ քայլեր են արվում, որպեսզի մեզ մոտ գյուղատնտեսությունը զարգանա, որովհետև այս մարդիկ պնդում են, որ ամեն ինչ արվում է հակառակի համար։ Մենք գիտեք ունենք, ասենք, շատ մասշտաբային գյուղատնտեսության աջակցման ծրագրեր և հազարավոր հեկտարներ են տնկվում։ Ես ձեզ կարող եմ հրավիրել մոտ 1-2 շաբաթից այցելելու եմ մի նոր գյուղատնտեսական համալիր, որտեղ ասենք 1000 հեկտար նոր գյուղատնտեսական, նոր այգիներ են ինտենսիվ, որոնք կտրուկ աճացնելու են մեր գյուղատնտեսության արտադրողականությունը և ընդհանուր բերքատվությունը մի քանի տարվա ընթացքում։ Այս տարի ևս մենք սպասում ենք մեծ փոփոխություն, որովհետև մի քանի տարի առաջ տնկված ինտենսիվ այգիները այս տարի արդեն սկսելու են լավ բերք տալ, և ես վստահ եմ, որ անցած տարի դուք տեսեք, որ գյուղատնտեսությունը իրեն ամենալավ պահած ճյուղերից մեկն էր, ի տարբերություն մեզ բոլոր ոլորտների, որոնք շռնդալի ցանկում էին ունեցել, գյուղատնտեսությունը համարյա ոչ մի անկում չէ ունեցել, և այս տարի մենք իհարկե ակնկալում ենք, որ կտրուկ աճ կլինի։ Ասեմ ձեզ նաև, որ մենք նաև աշխատում ենք ինտենսիվ այն ուղղությամբ, որպեսզի ապահովենք անխափան ճանապարհները դեպի հյուսիսային շուկաներ, այսինքն Ռուսաստան, ինչպես նաև ապահովել մեր մթերքների անխափան վաճառքը Մոսկվայի, Պետերբուրգի և մյուս մեծ քաղաքների շուկաներում, որպեսզի չկրկնվի այն, ինչ անցած տարի եղավ, հիշում եք, ֆուցիկի պատմությունը։